հիբրիդային պատերազմ, որ արտասահմանյան կազմակերպություններից ֆինանսավորվող առանձին անհատներ, որոնք ոչ մի պատասխանատվություն չունեն, ոչ հասարակության մեջ հեղինակություն ունեն, ոչ պատասխանատվություն ունեն, ոչ ընտրված են, որևէ բան չկա։ Նրանք կոնկրետ կազմակերպություններից առանց հրապարակայնություն, իրանք իհարկե խոսում են դեմոկրատիայից, մասնակցությունից, հրապարակային, էլ մատ գնաս հարցես, էլ մատ հարցում արա, ասես Ստյոպա ջան, վերջի 2 տարվա հաշվետվությունը ֆինանսը կայքում չկա, զրո, ինֆորմատիվ իրանց կայքը նայ հաշվետվությունների բաժինը, դատարկ է։ Ինքը հաշվետվություն չի տալի, բայց ասենք կարա պահանջի, որպեսզի ուրիշները հաշվետվություն տան իրանց ֆինանսական գործունեության մասին։ Այսպես գտնում են առանձին անհատների, կազմակերպությունների, մեկի անունը դնում են լրատվամիջոց, մեկի անունը դնում են ՀԿ, մեկի անունը դնում են ինստիտուտ, մեկի անունը դնում են կուսակցություն, մեկի անունը դնում են զիբիլ, մեկի անունը դնում են ուրիշ զիբիլ։ Դրանց միջոցով ազդեցություն են ձևավորում հասարակական կարծիքի վրա։